Ադրբեջանական բենզին են վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում, կգնեք։ Ոչ։ Որովհետև ես սիրում եմ իմ գումարը, իմ ազգին, իմ հայրենիքին պաշտպան լինի։ Չեմ սիրում այդ ազգին։ Դե գիտես ինչ կա, երբեմն որ Մասիս սարը զինանշանից հանեցին, ասում են, տես, Թուրքիան ինչ թելադրում է, այն էլ Փաշինյանը անում է։ Բաներ կա, որ մարդիկ տենում են, նկատում են, ու հետի վատ է ազդում, չպետք է զիջես դիմացինին։ Դե գիտես կա, մի քիչ էլ չափ գոյություն ունի, ինչ որ իրականում կա, էդի պետք է պահես, պաշտպանես։ Ադրբեջանը հնարավորություն ունենա մեզ ուտելու, կուտի։ Ես ադրբեջանցի հետ ծառը չուչել էին, ախպեր, մի զենքով տղա 100 ադրբեջանցու հետ կկռվեր։ Տղավար եմ ասում, ադրբեջանցին ով է։ Ադրբեջանի մեջքին եթե Թուրքիան չլեր, մենք իրար ողորմելի վիճակի մեջ կգցեինք։ Ադրբեջանական բենզին են վաճառում, թե կգնեք։ Չէ, երբեք, երբեք, որովհետև ես ոչ ադրբեջանցի եմ սիրել, ոչ սիրում։ Ես հայկական ինչ լինի, կրկնակի տասնապատիկ ձևով կգնեմ,